Շատ սիրելի հետևորդներ, հուսով եմ լավ եք։ Այսօր դեկտեմբերի 30-ն է եւ մեր ընտանիքի համար շատ ուրախ երջանիկ եւ առանձնահատուկ օր, քանզի ուղիղ 12 տարի առաջ հենց այս նույն օրը ճակատագիրը մեզ մի հրաշք մատուցեց, մեզ երկրորդ անգամ ծնողներ դարձրեց եւ այդ հրաշքին մենք հանգամանքների բերումով իհարկե անվանեցինք Angel, Angelina. Այո, ինչպես հասկացաք, այսօր Անգելինայի տարեդարձն է։ Ինչի հանգամանքների բերումով, քանզի դուք գիտեմ, որ շատ-շատերդ շատ եք սիրում Անգելին ու իրան համարում եք յուրահատուկ երեխա իր առանձնահատկություններով։ Իսկ այո, ճիշտ եք նկատել, Անգելինան ունի առանձնահատկություններ, ինքը մեր համար մի հատ ուրիշ աշխարհ է։ Իսկ այդ հանգամանքներն այն են, որ Անգելինան կարող էր հիմա այսպիսին մեր կողքին չլիներ, եթե չլիներ իսկապես հրաշքը, որը կատարվեց 2009 թվականի դեկտեմբերի 30-ին։ Նրա ծնունդը մի փոքր այսպես եւ շատ երջանիկ, շատ ուրախ եւ շատ այսպեսի հուզումնալից հուշեր այն մոտ արթնացնում, եւ ես էլ խոստացել էի, որ կիսվելու եմ անպայման այդ պատմությամբ։ Անգելինաս երբ ծնվեց, ինքը շնչահեղձ էր եւ բժիշկները, այսպես ասած, մի քանի բժիշկ խառնված իրար փորձում էին վերակենդանացնել փոքրիկին, սակայն նրանց մոտ չհաջողվեց եւ այսպես ասած չէր հաջողվում, ու իրենք այսպես ասած հուսահատ հույսերը կտրած, այդ ամեն ինչը իհարկե մի քանի վայրկյանվա ընթացքում կատարվեց, բայց հույսերը կտրած իրենք երեխային պարկացրեցին հատուկ այդ երեխա նորացիների համար նախատեսված անկողնում, եւ արդեն այսպես ճարահատյա հուսահատ պտտվեց ինձ բժիշկը, այսպես գլխով արեց, ու ես թուտ մի լայթ, այսինքն ցավում եմ, ու ես այդ պահին հորեղբորս կիններ իմ կողքին, իհարկե ինքը ամուր սեղմել էր իմ ձեռքը, այսօրվա նման հիշում եմ, ու հենց ինքն էլ այսօր էստեղ էր ու հիշում էինք այդ մասին, ու ես, բայց ես այսպես ձեռքը սխմած, ես չէի լսում այդ պահին բժիշկը ինչ ա խոսում, ես միայն աղոթում էի, միայն այսպես անձայն կամ նույնիսկ միգուցե բարձրաձայն, ես չեմ հիշում, աղոթում էի, ու այն բան, ու միայն ինչի համար, չէ, Տեր Աստված, դու չես կարող մեզ հետ այսպես դաժանվարվել, ես չեմ հավատում, ու այդ մտքերի հետ այս ամեն ինչը մի քանի վայրկյանվա ընթացքում իհարկե, բայց ես երբ աղոթքս վերջացրեցի ու ձեռքս մեկնեցի, որ խաչակնքվեմ, այդ պահին լսվեց Անգելինայի ճիչը, հենց այդպես միայնակ այդ անկողնում պառկած, ու մի այնպես բժիշկներ ամբողջը ասենց բան արեցին, ու այդ գլխավոր բժիշկը ասեց հրաշքա, այս հրաշքա, ասեց հրեշտակը, Angela, ու այդպես հրաշք կատարվեց, ու Անգելինան վերածնունդ ապրեց, ճիշտ է, ինքը ամբողջովին 40 օր այսպես կապույտ էր, գույնը, աչքերը լրիվ փակ, կարմիր, խնդիրներով, ամեն դեպքում ամեն բան անցավ, եւ մենք հիմա մեր կողքին 12 տարի անց արդեն մեր կողքին ունենք մեր հրաշք Գանձին, մեր բոլորի կողմից շատ սիրված, այսպես ասած համով հոտով ջիգյարով մեր հրեշտակին, մեր Angelin. Այս էլ այդ պատմությունը, որը հիմա ես այսպես չուզեցի շատ ծավալվել, որպիսի այս ուրախ հոլովակը ավելի տխուր նոտայով չսկսվի, դե ինչ, ցանկանում եմ ձեզ հետ կիսվել այս մի փոքրիկ տեսանյութով, որը մի փոքր ավելի երաժշտական է, ուղղակի մեր երեխաների ուրախությունը, ուզում եմ կիսել մեր ուրախությունը, մեր ուրախ առօրյայից մի քանի րոպեներ ուզում եմ կիսվել ձեզ հետ, դե ինչ սիրելիներս, հաճելի դիտում։ Thank you.
Շնորհավոր։ Անգել, մի հատ էլ փոքրիկ նվեր Զոյկան տա, փոքրա, բայց դու շատ կհավանես։ Բասի, արի ես կոմ, հլեհ ճանապարհ տուր, Զոյկա, հեռու։ Բարի լույս։ Ո՞նց քնեցիք։ Լավ։ Հա՞, ձեր ամենալավ գիշերներ չէ, որ իրար հետ էիք։ Մայամիկին գիտեք, Մայամիկը իմ հոպարի թոռնա, Անգելինայի ամենասիրելի քուրիկներից մեկը։ Իմ աղբերը։ Սամոնելը։ Ո՞վ էր ձեր սենյակում։ Սերհյուրը։ Էս էլ մեր Սլավանա, իմ տեկոր տղենը։ Իրանք էս երեքը մի հատ մի թայ են համարյա, թե ու իրանց մի հատ ուրիշ աշխարհա կապում։ Էսի ոյ, ձեկա, մի հատ էսը բարև սիրելիներս, նա ի նկարում եմ։ Հելը պտտ վիզոյկան մի քիչ հիվանդա, չէ ժոյ։ Հը, դե հելեք հակնվեք, հելեք։